Վանվորները առաջին անգամ չէ, որ հավաքվում են քաղաքապետարան դիմաց։ Նրանք կրկին պահանջում են վճարել իրենց աշխատավարձը։ Երկու ամիս ասֆալտապատել են Գյումրու փողոցները և մնացել անվարձահատույց։ Այդ ժամանակահատվածում Գյումրիում փոխվել է քաղաքապետը, ով վերջիններիս հրաժարվել է վճարել, փաստաթղթային ստուգումների իրականացման անհրաժեշտության հանգամանքը մատնանշելով։ Սկզբից քաղաքապետը 20-րդ պայմանագիր չունի։ Պայմանագիրն է բերինք, ցույց տվեցինք, հնեք սպասեք։ Եթե ես վերջերս ասավ, ես ձեզի գումար չունեմ տալու, մենք մի կոպեկ տուն չենք տարել։ ԶԳԲ խիճը ասպարեզ է, իրանք եկան, նստան, սաղ, ամեն ինչը կորավ, վերջացավ, այսքան սաղ ժողովրդը իրանց հերես է գնահել։ Բաժնի Ջիլավյանը կսե, մենք ֆինանս չունենք, քաղաքապետն է կսե, ես ձեզ այդ պայմանագիր չունեմ, դու մեզ հետ ինչ պետք պայմանագիր ունենաս, դու հիմնարկետ ունես։ Բանվորի քանիմ կոպեկով իրանք իրանց պարտքերը վրի փակեն, բուջե վրի հավաքեն, էթերի բուջե հավաքեն բանվորի քրտնքով, թող իրանց քրտինքը տան բուջեին, եթե ազնի մարդիկ են։ 50-ից 100,000 դրամի պարտք ունեն ստանալու գյումրեցի ընկերների աշխատակիցները։ Սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության պատասխանատուն բանվորներին ասել է, որ քաղաքապետարանը փոխանցում չի կատարել։ Դա է պարտքը չմարելու պատճառը։ Հիմնարկին բրիր փոխանցը, հիմնարկն է մեզի վճարը։ Այս մարդիկ է կանիքսը, մենք ձեզի գումար չունենք տալու։ Բայց ու՞ր գնաց այդ փողերը։ Հակառակը քաղաքապետ փոխվի, բանվորն ինչո՞ւ է մեղավոր, նախակա է փոխվավ, ես ուժեմ։ Մարդպետ փոխվավ, ես պրիտ ուժեմ։ Աշխատավարձները չեն տվել, սեղել կուկաս թեջետ, մանակ դարնտ է, մենք թեզի պարատալիկ չենք, քաղաքապետը։ Ուդիկ այն ստուգեին քաղաքապետը անը, թե իշկանին աշխատը նայենք, վերանայենք, նոր թեզի կպատասխանեն, վերջում է կանան պատասխանին, թե մենք թեզի փող պարտ չենք, ով է պարտք, եթե աշխատրեն են, ով է պարտք։ Դադախազնը կսեր տվեք դադարան, են մենք գումար չունենք։ Ինչ դադարանը իվա բաներ, այդ բաներ մուջումներ ով դեն է։ Ով դիտա։ Եթե մենք տանք դադարան, ծախսեր ով դիտա։ Դրսում երկար բողոքելուց հետո հերթական անգամ բանվորները մտան քաղաքապետարանի շենք, հուսալով հանդիպել քաղաքապետ Սամվել Բալասանյանի հետ։ Հանդիպումը կրկին չկայացավ։ Քաղաքապետի փոխարեն մոտեցավ կառույցի ֆինանսական բաժնի պետ գլխավոր ֆինանսիստ Լենա Ջիլավյանը։ Ասեք, խնդրում եմ, եթե գրած չի որևէ տեղ գումար, որ պարտքը քաղաքապետարանը գյումրեցի ընկերներին, մենք որտեղից ստանանք։ Չստակ որ նախարարությունից այն է չի։ Ես մարդ չեմ խաղացել։ Ես ձեզ ասում եմ դոկումենտով։ Եվ եթե դուք արդեն ուրեմն ձեր մոտից ուրած էր ինժիներ կամ պրարապ կամ որևէ մեկը, ոչ, կներեք, ես բանվորին շատ հարգում եմ, բայց բանվորին ես իրավունք չունեմ պետական փաստաթուղթ ցույց տալու։ Ըստ իգին Ջիլավյանի պլանային ստուգումներից հետո պարզ է դարձել, որ քաղաքապետարանը գյումրեցի ընկերներ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը որևէ պարտք չունի, ինչինչը հավատացին բանվորները։ Տիկին Ջիլավյանը այդ մասին վկայող փաստաթուղթը ներկայացրեց, որով փաստվում էր պարտքի զրոյական լինելը։ Փոխադարձ ակտերով ֆիքսված պարտքերը ներկայացվել է վերահսկիչ խմբին։ Աշխատել են երկար ժամանակ, ամիսից ավել աշխատել են ռևիզորական խումբը, հավաստագրված պարտքերի մեջ գյումրեցի ընկերները որպես այդպիսին պարտքատեր չկա, հանված է։ Համաձայն այս փաստաթղթի Գյումրու քաղաքապետարանը պարտ գյումրեցի ընկերներին չունի, իսկ թե ով է վճարելու բանվորների աշխատավարձը մնաց անհայտ։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։